300 հազար դրամով 3 սենյականոց Արաբկիրում գտնվող վարձակալությամբ տրվող բնակարան էլ որտեղից էիր գտնելու, եթե ոչ մեր օգնությամբ։ Դրա համար ճիշտ տեղում ես, հիմա քեզ ցույց եմ տալիս տան պայմանները։ Ընդհանուր մակերեսը 90 քառակուսի մետր է, ինչպես ասացի, ունի 3 սենյակ, 2 ննջասենյակ, խոհանոց, հյուրասենյակ։ Սա հյուրասենյակային հատվածն է, հենց շատ լուսավոր, ընդարձակ։ Այստեղ ունենք smart հեռուստացույց, բազմոց, տրանսֆորմեր ճաշասեղան, ու թեև այս տան ջեռուցումը իրականացվում է բաքսի տաքացման համակարգով, բայց հյուրասենյակում ունենք տեղադրված նաև օդորակիչ։ Սա էլ խոհանոցն է և ապահովված է ողջ անհրաժեշտ գույքը և տեխնիկայով։ Ունենք սառնարան, լվացքի մեքենա, գազօջախ, սրճեփ, անգամ փոքր ճաշասեղան։ Իսկ բացի դրանից այստեղից ունենք նաև ելք դեպի բաց պատշգամբ։ Իսկ սա բնակարանի նախասրահային հատվածն է, որտեղ ունենք տեղադրված շատ տարողունակ ու ներկառուցված պահարաններ։ Բացի դրանից հենց այստեղ են գտնվում բնակարանի երկու սանհանգույցները։ Սա բնակարանի երկու ննջասենյակներից ամենամեծն է, որը բացի հիմնական ննջասենյակային հատվածը ունի նաև առանձնացված հատված, որը կարող է ծառայել և որպես աշխատասենյակ, և որպես հարդարման անկյուն։ Բնակարանը բացի հարմարավետ պայմաններին, մոտ է գտնվում նաև բոլոր անհրաժեշտ ենթակառուցվածքներին, իսկ վարձակալության համար դիմում եք հասցե AM-ին։